Հարգելի գործընկերներ, քվեարկության արդյունքները ներկայացնելու համար ձայնը տրվում է հաշվիչ հանձնախմբի նախագահ պարոն Նարեկ Բաբայան։ Ձայնը տրվում է պարոն Բաբայանին։ Շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, քվեարկությունը ընդհատվել է, քանի որ քվեաթերթիկներում ընդդիմադիր պատգամավորներից մեկի ազգանվան մեջ տեղի է ունեցել տառասխալ, ուստի մենք կսկսենք նոր քվեարկություն, որը կսկսվի 5 րոպեից նույն վայրում և կտևի կես ժամ։ Ձայնը տրվում է տիկին Ազելի Բաղդասարյանին։ Հարգելի գործընկերներ, օգտվելով խմբակցության քարտուղարի լիազորություններից առաջարկություն ունեմ, այսօր նիստերի ավարտից հետո Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 33 հոդվածի 7-րդ կետով և 37-րդ հոդվածի 3-րդ կետով գումարել 1 լրացուցիչ նիստ ժամը 18:30-ից ժամը 20-ը ընկած ժամանակահատվածը։ Այս առաջարկությունը դրվում է քվեարկության առանց քննարկման։ Շնորհակալություն։ Չլսեցի։ Նույնիսկ ձայն տամ ձեզ։ Չլսեցի է։ Վարման կարգով ձայնը տրվում է Նազելի Բաղդասարյանին։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ վկայակոչելով Ազգային ժողովի կանոնակարգ օրենքները, մասնավորապես 33-րդ հոդվածի 7-րդ կետը եւ 37-րդ հոդվածի 3-րդ կետը, մենք կարող ենք գումարել Ազգային ժողովի 1 լրացուցիչ նիստ։ Առաջարկում եմ նիստը ավարտել մինչեւ արդյունքների ամփոփումը, այսինքն ժամը 18:30-ից մինչև ժամը 20-ը գումարվում է հերթական նիստ արդյունքներն ամփոփելու համար։ Եվ այս առաջարկությունը դրվում է քվեարկության առանց քննարկման։ Շնորհակալություն։ Խնդրում եմ քվեարկել։ Քվեարկություն։ Կոմ 68 դեմ 0 ձեռնպա 0 որոշումը ընդունվել է։